Խնդրեմ, Տաթուլ Մանասերյան պրոֆեսոր։ Հարգելի պարոն վարչապետ, հարգելի նախարարներ, ես երկու դիտարկում եմ ուզում ձեզ ներկայացնել այն շրջանակներում, որը պարոն վարչապետի կողմից արդեն առաջարկվեց. կրթության ոլորտ և գիտության ոլորտ։ Գաղտնիք չի, որ կրթության ոլորտը այն տեսքով, որ մենք ունենք այսօր Հայաստանի Հանրապետությունում, ավելի շատ ձեռնտու է արտերկրին, քան Հայաստանի Հանրապետությանը, որտեղ մենք դոնոր ենք դարձել տարիների վեր, շատ լավ գիտենք։ Պատրաստում ենք կադրեր, նվիրում ենք, որում լավագույն մեր ուսանողները, ասպիրանտները, շատ քիչ դեպքեր ունենք, միգուցե ներկայիս կառավարությունը բացառությունը, որ կան, ես այստեղ տեսնում եմ մարդկանց, Բաբկենտունյանին, Վարազդատ Կարապետյանին անուններով, այսինքն կարող ենք ասել, որ մարդիկ ավարտել են եւ նպատակ են, բայց ինչքանն են, որ չեն կարողանում։ Եվ միայն մեր մասնագիտության մասին չէ խոսքը։ Կառավարության ծրագիրը որքան էլ որ մենք քննադատենք, ես կուզենայի, որ գոնե տնտեսագետներիս համար լինի ուղենիշ, ոչ թե առաստաղից վերցնենք այդ թեմաները թեզերի պաշտպանության կամ այլ բաների, այլ ամեն մեկս փորձենք մատից փուշ անել մի նորույթ, 7 նորույթ չգրենք դրա մեջ, բայց դա լինի գործնական աշխատանք։ Եվ այս դեպքում կարծում եմ մեր հանրության մասին, երբ խոսքը գնում է տնտեսագիտական հանրության, կարող ենք վերածել իսկական մեղվի փեթակի, որը կկարողանա գործ անել։ Եվ այստեղ կարող են շատ բնական օրենքներով զատվել աշխատող մեղուները եւ բոռերը։ Այստեղ պետք չի տարանջատել սևի սպիտակի եւ այն աշխատանքով դա տեղի կունենա։ Այսինքն բավական լուրջ իմ կարծիքով արմատական փոփոխություն է պետք կրթական համակարգում, որպեսզի կրթությունը ծառայեցվի այն տեսլականին, որը ունի երկիրը, զարգացման տեսլականին, եւ նպատակային կադրեր պատրաստեն, ոչ թե ուղղակի տպավորելու տարբեր, ուրեմն, մարդկանց կամ խմբերի։ Գիտության ոլորտ։ Անկեղծ ասած, ես այս մեկ տարվա ընթացքում ամենայն հարգանքով կառավարությանը ակնկալում եմ, որ գիտության համակարգը մի քիչ ավելի հեղափոխական փոփոխությունների կենթարկվի։ Կներեք, որ ես շատ անկեղծ եմ խոսում, հա, բայց գիտությունների ազգային ակադեմիան, որպես այդպիսին, ես չեմ կարծում, որ այն մարտահրավերները, որ դրված է տնտեսության կամ երկրի զարգացման առջև, կան ինստիտուտներ, իհարկե չի կարելի համատարած այսպես ասել, կան ինստիտուտներ, որոնք իրենց նպատակային գործ կանում են, բայց եկեք անկեղծ լինենք, եթե նայում ենք ընդհանուր համակարգին, ինքը իսկապես չի կարող սպասարկել այսօրվա մարտահրավերները, եւ դրա մի առաջարկ ես կներկայացնեմ ընդամենը, պարզ առաջարկ, մնացածը կարող ենք մտածել միասին։ Մրցույթ։ Այն համակարգը, որ կա, մենք մի պահ ունենք մի կողմի վրա, երիտասարդներ, միջին սերունդի կամ ավագ սերունդի, նրանք, ովքեր կարող են տալ, տվողների հասարակություն կառուցենք, ոչ թե վերցնողների եւ առիթից օգտվողների։ Կներեք, որ էլի էսպես կտրուկ եմ ես հարցը դնում։ Ես կարծում եմ, որ պարոն վարչապետ, նաեւ ձեր բացառիկ առաքելությունը այն է, որ կարող եք դուք, գիտեք, շատ են խոսում ազգային գաղափարախոսության մասին, մեկն ասում է կեղծ կատեգորիա, մեկն ասում է շատ պետք է նստենք մշակենք։ Ես շատ կարճ մի այսպիսի բան առաջարկեի։ Ինչ ունենք տալու Հայաստանին ազգային գաղափարախոսության պրոտոտիպ դող լինի կամ առանցքը դող լինի։ Ունենք ինչ-որ բան տալու, թե մենք եկել ենք ակնկալելու միայն, ինչ կարող ենք վերցնել։ Եվ այս ռակուրսով եթե գնանք, խնդիրները, եթե դուք այստեղից գնալուց առաջ 1, 2, 3 խնդիր առաջադրեք մեզ տնտեսագետներիս, ես կարծեմ կլինի շատ կարևոր, կոնկրետ, եւ մենք այսօրվանից սկսած սկսենք մտորել, թե ինչ կարող ենք տալ, ոչ թե ինչ կարող ենք սпасել կառավարությունից, որտեղ սա թատրոն չի, համերգասրահ չի, որ նայենք, ծափահարենք կամ դժգոհենք։ Մենք պիտի մասնակցենք, եւ ես հետադարձ կապը կուզենայի, որ ապահովեր։ Ես ամփոփում եմ, ուզում եմ ձեզ տալ ընդամենը մեկ էջի վրա մտորելու որոշ կետեր, եթե կհետաքրքրի, կարող ենք արձագանքել։ Շնորհակալ եմ։
կարող եք փոխանցել երևի։ Շնորհակալ եմ, պարոն Մանասյան, շնորհակալ եմ։ Ես եթե թույլ տաք պատասխանեմ, իրականում դուք շատ կարևոր հարցեր բարձրացրիք, եւ ես օրինակ որպես այսօրվա հանդիպման պոտենցիալ արդյունք կձգտեի, որ որոշակի հստակեցումներ մցվեն կառավարության եւ տնտեսագիտական հանրության հարաբերություններում, որովհետեւ սա շատ կարեւոր հարց է, որովհետեւ վերջին 1 տարվա ընթացքում կառավարությունը բնականաբար տարբեր քննարկումներ է ունեցել, առաջարկներ է ստացել, եւ շատ կարեւոր է հասկանալ, թե ինչպես պետք է կառուցվեն այդ հանրության եւ կառավարության հարաբերությունները։ Ըստ էության, մենք պետք է իմ կարծիքով առաջնորդվենք հետեւյալ տրամաբանությամբ։ Այսօր ըստ էության կա տնտեսական զարգացման կամ տնտեսական մոդելի մի պատկերացում, որը վստահության մանդատ է ստացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, եւ իմ կարծիքով տնտեսագիտական հանրությունը իր մոտեցումներով, առաջարկներով, քննարկումներով պետք է ներկայացնի իր պատկերացումները, թե ինչպես պետք է այդ մոդելը կյանքի կոչվի։ Ինչու եմ սա ասում, որովհետև վերջին շրջանում եւ ընդհանրապես վերջին 11 ամիսների ընթացքում տարբեր տնտեսագիտական հարթակներում ունեցած քննարկումների իմ եզրակացությունը հետեւյալն է, որ առանց քաղաքական տեսլականի որևէ տնտեսագիտական քննարկում ինքը վերջնական իմաստ չի ստանում, որովհետև ի վերջո կան մոդելներ, մոդելների մասին պատկերացումներ, կան թվեր, կա թվաբանություն, որը երբեք ինքը իրենով ինքը իր ճշմարիտ լինելը չի կարող ապացուցել, որովհետև եթե հակառակ դեպքում եթե լիներ կոնկրետ բանաձևեր, քննարկումները անիմաստ կլինեին, բոլոր երկրները կվերցնեին այդ բանաձևը, կկիրառեին եւ կհասնեին կոնկրետ արդյունքների։ Այն տնտեսական մոդելի վերաբերյալ պատկերացումը, որ մենք ներկայացրել ենք, այդ տնտեսական մոդելի մեր համոզվածությունը շատ կարեւոր է, եւ կարեւոր է, որ մենք կոնկրետ խնդիր իրականացնելու համար ստացել ենք մանդատ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, եւ շատ կարեւոր է, որ այդ մանդատը հնարավորինս արդյունավետ օգտագործելու համար մենք կարողանանք կառուցողական հարաբերություններ հաստատել տնտեսագիտական հանրության հետ։ Որովհետեւ եթե օրինակ մենք գնում ենք մի ճանապարով, հասկանալի է, որ չենք կարող քննարկել ամենայն դեպս, եթե սկսել ենք այդ ճանապարհը, հասկանալի է, որ մենք չենք կարող քննարկել առաջարկը, որի իմաստն է, որ մենք պետքա գնայինք հակառակ ճանապարհով։ Սա արդեն քաղաքական քննարկում է, եւ բնականաբար տնտեսական process-ները պետքա զարգանան որոշակի քաղաքական տեսլականի շրջանակում, եւ այդ տեսլականը մենք մի քանի անգամ ներկայացրել ենք։ Արդյոք երաշխավորված է այդ տեսլականը ապացուցել իր ճշմարտացիությունը։ Ոչ, չի ապացուցել, աշխարհում տես տեսլական չկա, որ իր ճշմարտացիությունը ապացուցած լինի։ Եվ դրա համար մեր կառավարությունը այդ մոդելի կիրառման համար վերցրել է քաղաքական պատասխանատվությունը, դրանով գնացել է ժողովրդի մոտ, ստացել է մանդատը ժողովրդից, որ իրականացնի, եւ հետեւաբար տնտեսագիտական հանրության հետ հարաբերությունները պետք է կառուցվեն այս տրամաբանության մեջ։ Բայց կա նաև զուգահեռ, երբ որ դուք խոսում եք, դուք ասիք լավ կլինի, որ մեր թեզերը ոչ թե առաստաղից վերցնենք, այլ այսօրվա իրականությունից, թեկուս կառավարության ծրագրից։ Այսօր օրինակ մեր երկրում գիտության հետ կապված կամ ընդհանրապես կառավարման հետ կապված ամենամեծ խնդիրն այն է, որ մենք մեր փորձագիտական հանրությունը, փորձագիտական հանրություն կառավարություն համագործակցության պրոբլեմ կա։ Այսօր ցանկացած խնդրի լուծման համար, որևէ հարցի պատասխան ստանալու համար, կառավարությունը փորձագետներ հրավիրում արտերկրից, գրանտներ վերցնելով, վարկեր վերցնելով եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ այս արդի շրջանի կարևոր արդյունքներից մեկը պետք է լինի այն, որ Հայաստանում փորձագիտական ինստիտուտը էականորեն ուժեղանա։ Չնայած այսօր էլ կառավարությունում էլ քննարկումներ են տեսակետ ներկան, որ մեր այսօրվա տեղի փորձագիտական ներուժը այն աստիճանի
բանչի մեխանիզմները այն աստիճանի հղկված չեն, որ եթե մենք սկսենք տեղական փորձագիտական հանրության հետ աշխատել, մենք շատ բաներից հետ կմնանք, բայց ես կարծում եմ, որ այդ ժամանակը արժի ծախսել, որովհետև որպեսզի դրա արդյունքում մենք իսկապես ունենանք ուժեղ փորձագիտական ինստիտուտներ բոլոր ոլորտներում, եւ այդ փորձագիտական ներուժը հիմնականում կենտրոնացած է բնականաբար համալսարաններում, ինստիտուտներում, եւ մեր հիմնական խնդիրներից մեկը այդ փորձագիտական հանրության հետ աշխատանքային հարաբերություններ հաստատելն է եւ մեխանիզմներ ստեղծելը։